ողջույն ձեզ սիրելի ում ընտիրներ, բարի լույս, որում մոտ որ լույս է, և բարի ռիգուն, որում մոտ որ գիշեր է։ Այսօրվան ավետարանի մեջ եզակի զգուշացում մնե, որ գնե մեր դերը Հիսուս Քրիստոս ըսելով. Ամենեն առաջ ինքզինքնիդ զգուշ պահեցեք փարիսեցիներուն խմորեն, որ է գեղձավորությունը։ Ղուկաս 12-րդ գլուխ։ Ավելի մեծ զարմանք կպատճառի մեզի այն, թե այս զգուշացումը դրվեցավ ոչ թե ժողովրդին, այլ 12 առաքյալներուն։ Այս ավետարանական հատվածը գարտացողները հավանաբար չանտրադառնան այն բարականերուն, որոնց մեջ ըսվեցան այս խոսքերը։ Տբիրներ ու փարիսեցիները ծանոթ էին իրենց հավատքով, աղոթական կյանքով, սակայն ինչու մեր դերը այս զգուշացումը ուղեց մասնավորապար իր առաքյալներուն և ոչ բոլորին։ Միտե սա բոլոր ժողովրդի համար օգտակար չէ, հերու մնալ գեղձավորութեն են։ Այո, բոլորի համար կարևոր է հերու մնալ գեղձավորութեն են, սակայն մասնավորապես Քրիստոսի առաքյալներուն ու անոնց հաջորդող ծերնատրյալ հոգևորականներուն, որոնք ամիջական առնչություն պիտի ունենային ժողովրդին հետ։ Ինչու՞։ Այս հարցին բացատրությունն ու պատասխանը գտնենք առաջին իսկ համարներում մեջ այսօրվան ավետարանին։ Գսե ավետարանիչը այն միջոցին, երբ փյուրավոր ժողովուրդներ վրա ժողովեցան, կրեթե մեկս մեկը գգոխեին, լսավ իր աշակերտներուն։ Բայց սա ինչ կապ ունի այդ զգուշացման հետ։ Սիրելիներ, ավետարանական որևէ հատված կամ Քրիստոսի գողմե արդասանված որևէ մեկ խոսք ամբողջությամբ հասկնալու համար բարդինք նախ և առաջ ուսումնասիրել շրջաբադը և բարակաները, որոնց մեջ արդասանվեցան։ Առաքյալները, որպես նորեկ հետևորդներ Քրիստոսի, այլ խոսքով որպես նորը հավատներ, տեսնելով իրենց դիրոջ այս հազարավոր հրաշքներ ու իրեն հետևող այս հազարավոր մարդիկը, հավանաբար որպես մարդ պիտի դգարանային ու հպարտության ու գեղձավորության մեջ պիտի ինային։ Բարապդեղ չէ, որ ավետարանիչը այսօրվան ավետարանի առաջին իսկ դողերու մեջ կհայտնե, թե փյուրավոր, այսինքն հազարավոր մարդիկ էին այնտեղ ներկա գտնվողները, որոնց բազմության պատճառով իրար վրա կգոխեին հասնելու և կամ Քրիստոսին տեսնելու ցանկությամբ։ Մենք չենք գիտեր, թե առաքյալներուն բահվածքը ինչ էր այդ պահին, բայց վստահենք, որ մեր դերը ինչ-որ բան մնգադեց առաքյալներու շարժ ու ցևին մեջ և կամ փոփոխությունը անոնց վերաբերմունքին մեջ այնտեղ ներկա գտնվողներուն հանդեպ։ Կարելի է ենթադրություններ ունենալ։ Հավանաբար առաքյալներեն ոմանք հպարտության մեղքի մեջ ինալով ինգան անոր հաջորդող գեղձավորության մեղքի մեջ, ցույց տալով ժողովրդին, թե մեզ չանդեսեք, մենք անոր մարդիկն ենք, եթե ուզենք մենք ալ գրնանք հրաշքներ ու բժշկություններ կատարել, մենք այստեղ ենք, և այլն, և այլն։ Հավանաբար անոնք, այսինքն առաքյալները, բահմումորցան, թե այդ հազարներու մեջ ինչ ներզիրեն քերաթասողը, ժողովրդին հսկելու և
կարգաբահությունը բահելու։ Անոնց մե ոմանք մորցան, որ իրենց ներգայության պատճառը այնտեղ ծառայությունն էր։ Եվ հավանաբար, ինչպես ուրիշ բարականերու մեջ ալ կդանք, անոնց մե ոմանք, այսինքն աշակերտներեն, ուզեցին ղեկավար լինել և ավելի մեծ կամ ամենամեծն ու առաջնային երևալ ժողովրդի աչքերուն մեջ։ Չենք գիտեր, սակայն անպայման Քրիստոս անոնց մեջ կդավ գեղձավորության թթխմորի հոդը և ուզեց զգուշացնել, որպեսի այդ թթխմորը չխմորվի և չփոխանցվի բոլոր խմորին, որ մեյետ անհնար պիտի լա անչադել թթխմորը խմորեն։ Սիրելիներ, այսօրվար մեր իրականությունը շատ հերու չէ անցյալեն։ Նորահավատներ, առաքյալներուն հաջորդող գարկ մը հոգևորականներ այս դողերը չեն գարտացած։ Մարդիկ չեն, որ քեզ պիտի ճանչնան ու փնորոշեն քո հավատացյալ աստվածավախ կամ աղոթող լալդ, այլ աստված։ Մարդոց բրավոն կամ քնահադանքը չէ, որ քեզ դեպի երգինք պիտի առաջնորդեն։ Ձունգերուտ վրա չոքելով մարդոց չէ, որ պիտի հաջեցնես ու զարմացնես։ Սիրելիներ, ինչքան աղոթողներ կան, որոնք կաղոթեն ամենտեղ, բացի Աստուծո առջև։ Ինչքան ձունգեր կան, որոնք գչոքին ամենտեղ, բացի Աստուծո առջև։ Ինչքան պերաններ կան, որոնք դեր ողորմյա գերքեն, քեղեցիկ մեղեթիներով ու ցայներով, սակայն Աստուծո անհասանելի են, եւ այլն, եւ այլն։ Այս բոլորին պատճառով է, որ մեր դերը այս տելատրութեն են և զգուշացում են ամիջավես հետո գսե։ Վասնզի պամը չգա ձածուկ, որ բիրի չհայտնևի և քաղդուկ, որ չգիցվի։ Դեր, ինչպես բիրի հայտնևի և որում բիրի գիցվի։ Հավանապար շատ մեգեղձավորներ ու պարիսեցիներ գարձեն, թե միայն Աստված է, որ պիտի գիտնա ծածուկը։ Եվ անոր համար այս խոսքը լուրջի չեն արած։ Սակայն Քրիստոսի խոսքը հստակ է։ Ամեն մարդու առջև, մեր բոլոր բարեկամներու և շրջապատի առջև է, որ պիտի բացահայտվին մեր գեղձավոր աղոթքներն ու ձեռնատրությունը։ Այդ ահավոր Աստուծո Տադաստանի օրը պիտի խայդարակվինք ու բախարակվինք բոլորի ներգայությամբ։ Եվ այլևս ոչ դեր ողորմյաները մեզ պիտի ողորմին, և ոչ ալ սև սկեստներն ու մանուշակագույն շուրջարները պիտի կարողանան ծածկել մեր աղոթքները։